Սատանայի նպատակը պոռնոգրաֆիա դիտելդ չէ։ Սատանայի նպատակը ցանկությամբ գայթակղվելդ չէ։ Ցանկությունը նրա թիրախը չէ։ Նրա նպատակը քո կաթվածահար վիճակն է։ Որովհետև քանի դեռ դու կաթվածահար ես, մեղավոր և կեղծավոր ես զգում քեզ, ինչպե՞ս կարող ես ծառայել։ Իսկ եթե նույնիսկ ծառայում ես, ներքուստ քեզ վատ ես զգում։ Նա քեզ հասցրել է հենց այնտեղ, որտեղ ցանկանում էր։ Եվ հիմա նա գիտի, որ իր համար սպառնալիք չես ներկայացնում։ Այսօր Աստված կամենում է փշրել այդ ոգին ձեր կյանքերում։ Որ դու, երիտասարդ տղա, մռնչաս առյուծի պես, որ դու, երիտասարդ աղջիկ, լինես անվախ ու մաքուր։ Աստված կոչում ունի քեզ համար։ Կարևոր չէ, թե որքան երկար ես կախվածության մեջ եղել։ Կարևոր չէ, թե որքան խորն ես ընկել։ Աստծո կոչումը դեռ ուժի մեջ է քո կյանքում։ Աստված ուզում է քեզ ազատագրել։ Իրագործիր քո կոչումը։ Դարձիր սատանայի ամենամեծ մղձավանջը։